Բարի լույս բարեկամներ, Apple-ի iPhone, iMac և iPad սարքերի գլխավոր դիզայները հայտարարել է ընկերությունից հեռանալու մասին։ Նա ցանկանում է հիմնել դիզայնի սեփական ընկերություն, սակայն նա չի խոզում իր կապերը Apple-ի հետ, որը կդառնա վերջինիս նոր ընկերության հաճախորդը։ Հավանաբար քչերը գիտեն, որ հենց Ջոնի Իվին է գլխավորել ժամանակակից աշխարհի խորհրդանիշ դարձած Apple ընկերության դիզայնի ուղղությամբ աշխատանքը 1990-ականներից։ Նրան հաճախ անվանում են Apple ընկերության իր մրցակիցներից տարբերվող մղիչ ուժ, ով նոր տեխնոլոգիաները դարձրել այդ ժամանակակից։ Նա ընկերությանը միացել 1992 թվականին որպես երիտասարդ դիզայներ, սակայն տարիներ անց անցնեց արտադրության դիզայնի ուղղությամբ ղեկավարումը, դառնալով ընկերության փոխնախագահ։ Իվին նոր ընկերությունը կրում է Love From անունը, որի գաղափարը նա ստացել Steve Jobs-ից, ով համոզված էր, որ սիրով պատրաստված աշխատանքը պետք է լինի մարդու գործնեության հիմքում, որպես աշխարհին երախտագիտություն հայտնելու միջոց։ Դրա մասին նա պատմել է Financial Times-ին տված իր հարցազրույցում։ Իվը մեծացել է Լոնդոնի արվարձաններից մեկում, 2012 թվականին Բուքինգհեմյան պալատում արժանացել ասպետի կոչման, վերջինս համալսարանն ավարտելուց հետո Անգլիայում հիմնել է իր դիզայնի ընկերությունը, որը և նրան ուղղորդել է դեպի Apple։ Apple-ի ընկերությունը դեռևս չունի նոր տեխնացու այս պաշտոնին։ Իվի երկու տեղակալները կենթարկվեն ժամանակավորապես ընկերության ղեկավարներից մեկին՝ Ջեֆ Ուիլյամսին, ով ղեկավարել է Apple Watch ապրանքատեսակի ստեղծման աշխատանքը։ Իվի ընկերությունից հեռանալու հստակ օրը դեռևս հայտնի չէ։ Ամերիկայի ձայն, Վաշինգտոն։ Ավստրալիայում երիտասարդ ներգաղթյալները ձեռք են բերում գիտելիքներ տեխնոլոգիաների ասպարեզում, ինչը կմեծացնի նրանց հնարավորությունները աշխատանքի տեղավորվելու հարցում։ Սա ուսանողների միջև համակարգիչ հավաքելու մրցույթ է։ Ուսանողներն են երիտասարդ ներգաղթյալները, ովքեր հաստատվել են Ավստրալիայում։ Այժմ նրանք ձեռք են բերում հմտություններ տեխնոլոգիաների ասպարեզում։ Դասընթացները անցկացվում են Քուինսլենդի պետական գրադարանում։ Դասընթացների ընթացքում նրանք սովորում են, թե ինչպես է կառուցված համակարգիչը։ Ծրագրի ընթացքում երիտասարդ ներգաղթյալները աշխատում են կառավարության հին համակարգիչների հետ։ Ծրագիրը համակարգում է Ուգանդայից ավստրալիա ներգաղթած Թամենիա Գոնզագան, ով վարում է դասընթացն ու իր հմտությունները փոխանցում երիտասարդ ուսանողների։ Ես ինքս ներգաղթյալ եմ և գիտեմ, թե ինչ դժվարություններով են նրանք անցնում, ինձ ծանոթ են նրանց պատմությունները։ Այստեղ կան ուսանողներ տարբեր պատերազմական գոտիներից՝ ներառյալ Սիրիայից, Կոնգոյից և Ռուանդայից։ Այս պահին ծրագիրն ընդգրկում է շուրջ 100 ունկնդիրներ, ովքեր սովորում են աշխատել համակարգչի հետ, ուսումնասիրում տարբեր համակարգչային ծրագրեր և օպերացիոն համակարգեր։ Ներգաղթյալ ուսանողները ուրախ են, որ նրանց ընձեռվել է նման հնարավորություն։ Նրանք վստահ են, ծրագիրը զգալիորեն կօգնի իրենց հետագա գործնեության ընթացքում։ Ուսանող Ադիերոն ընդգծում է, որ սկզբնական փուլում կային դժվարություններ, որոնք նա հաջողությամբ հաղթահարել է։ Այժմ Ադիերոն ցանկանում է օգտագործել իր նոր հմտությունները իր հետագա աշխատանքային ուղին հարթելու ընթացքում։ Ամերիկայի ձայն, Վաշինգտոն։ Բարեկամներ, այսօրվա համար նախատեսել էինք այսքանը։ Շարունակեք հետևել մեր հաղորդումներին նաև Ամերիկայի ձայնի կայքէջում և Facebook-ի էջում։ Ամենայն բարիք ձեզ, ցտեսություն։